ցանկությունը աղջիկյան լավը։ Օրս երեխեքը մենք ինչ որ բան տեսել ենք, ես երեխեքը կունեմ եկել լավ բան տեսնեմ։ Ով կուզե եղնի, նշանակություն չունի ինձ համար։ Մարդ եղնի, ժողովրդի մասին մտածող եղնի։ Այսքան բան աղջիկ է։ Ո՞նց պիտի արտահայտվի այդ ժողովրդի մասին մտածել, ինչ պիտի փոխվի, որ հասկանաք, որ ժողովրդի մասին մտածում է։ Այս երեխեքը կոնե ինչ որ բան տեսնին, էլի ուրախանան որևէ մի բանով։ Դե մի բան, արի եկեն ենք, երեխա են։ Մի տարի, հետո երկու տարի հետո կսեն, էս ինչ երկիր էր։ Չեն այդպես բան, եղնի լավը։ Որպեսզի ժողովուրդը մեկ քիչ խելքի գա, ուրախանա։ Բարեկեցիկ խաղաղ երկիր լինի, ապագա լինի։ Բարեկեցիկ կյանք եղնի, ժողովրդի լավ փոփոխություններ եղնի, որ ամեն ինչը տեսնի, գոնե 50%-ով գոնե տեսնի ժողովուրդը։ Մինչև այսօր մենք լավ բան չենք տեսել։ Իսկ ո՞նց եք պատկերացնում, ո՞նց պիտի այդ փոփոխությունը լինի, այդ լավ երկիրը կառուցվի։ Էս արդեն ընտրվողից է կախված, թե ինքը ինչ մտքեր ունի, ինչ ծրագրեր ունի։ Ընտրվողը պիտի այդ հարցը լուծի ու մենք էլ շնորհակալություն հայտնենք այդ ընտրվողին։ Հույսեր կապում եք, բայց հույսեր կապում եք ընտրության հետ։ Որոշ հույսեր, ես լավատես եմ, աղջիկ ջան։ Կուզեմ, որ լավ եղնի։ Մեր ցանկությունը լավ եղնելն է։ Որ լավ եղա, մենք էլ կսենք շնորհակալություն քու երած գործի համար։ Շնորհակալ ենք շատ, լավ եղեք։